անկեղծ ասած այն, որ այս օրենք փոփոխման կարիք ուներ, որևէ մեկը կասկածի տակ չի առնում, իհարկե ուներ, բայց մեր կարծիքով կան եւ դրական բաներ, երևույթներ, եւ կան հարցեր, որոնց ընդհանրապես անդրադարձ չի կատարվել, որ մենք ուզենք, որ անդրադարձ կատարվեր, եւ կան բաներ, որ մեր կարծիքով լուծումները այդքան էլ ճիշտ չի տրված։ Նախ օրենքը կարծեք թե 2005 թվականից առ այսօր մի երկու փոքրիկ դետալեր փոխվել, եւ շատ լավ կլիներ, որ նախագծի մշակման ժամանակ անդրադարձ կատարվեին բոլոր այն հարցերին, որոնց երբևէ այս ամբողջ ժամանակահատվածում անդրադարձ է կատարվել վճռաբեկ դատարանի կողմից, սահմանադրական դատարանի կողմից, այսինքն կան բաց թողնված հարցեր, որոնք ըստ էության կանոնակարգվում են այս պահին միայն այդ նախադեպային որոշումներով, եւ լավ կլիներ, որ օրենքը ուղիղ կարգավորում տա նմանատիպ հարցերին։ Մի շատ դրական բան, որը վաղուց պետք է արված լիներ, այդ մեկ հարթակ ստեղծելու տրամաբանությունն է աճուրդների կանոնակարգման։ Ես որպես կառավարիչ գտնում եմ, որ բոլոր առումներով դրական փոփոխություն է, այսինքն մարդը, որը ցանկություն ունի ձեռք բերել իրեն անհրաժեշտ գույք, ինքը այդ հարթակից կարող է ինչ որ փնտրելու, ես ենթադրում եմ, որ այդ հարթակը այդպես պետք է աշխատի, փնտրել իրեն անհրաժեշտ գույքի տեսակներ, ձեռք բերել, հետևել աճուրդի գործընթացներին, այս առումով դրական փոփոխություն ես տեսնում եմ։ Կառավարիչները պրակտիկայում հանդիպում են բազմաթիվ խնդիրների, տարական բան, ֆիզիկական անձի սնանկության դեպքում կառավարիչը հնարավորություն չունի և շատ հաճախ ուրեմն ստիպված է դիմել միջնորդություններով դատարանին, որպեսզի իրեն իր աշխատանքը լիարժեք կատարելու համար անհրաժեշտ տեղեկատվությունը ստանա դատական ակտի, այսինքն դատանի որոշման միջոցով, կամ միգուցե շատ հաճախ նաև դահակը ծառայության միջոցով։ Ես կարծում եմ, որ կառավարիչի համար պետք է սահմանվեն այս օրենքում իր պարտավորություններին համահունչ նաև իրավունքներ, օրինակ պարտապանի ամուսնացած լինել չլինելու վերաբերյալ ԶԱԳՍ-ից տեղեկատվության ստացումը։ Օրենքը չի կարգավորում, մենք ունենք դեպքեր, կիսված է կարծեք թե, քկակ բաժիններ կան, որ տալիս են, բաժիններ կան, որ չեն տալիս, որոնք չեն տալիս, ստիպված ենք մտնել դատարան միջնորդությամբ, սրանք ստանդարտ պրոցեսներ են, որոնք ըստ էության, եթե օրենքով պարտադիր է, որ մենք այդ տեղեկատվությունը պետք է ունենանք եւ դրա հիման վրա ամուսնության ձեռքբերման, ամուսնության ընթացքում ձեռքբերված գույքի կառավարման հետ կապված հարցեր կարգավորենք, ես կարծում եմ, որ պարտադիր չի, որ ամեն անգամ ես նույն ստանդարտ միջնորդությունը գրեմ, դատարանն էլ իմանա, բոլորս գիտենք, որ այդ տեղեկությունը վաղ թե ուշ ես ստանալու եմ դատարանի միջոցով, ավելորդ թղթաբանություն, ավելորդ վարչական եւ դատական ռեսուրսի ծախսում։ Խնդիր ունենք դեպոզիտարիայի տեղեկատվության ստացման հետ կապված, բաժնե մասերի, ուրեմն ՍՊ-ների մասով տեղեկատվությունը ըստ էության կոոպերատիվներ, ՍՊ-ներ ստացվում է պետական ռեգիստրից, իսկ բաժնետիրական ընկերությունների մասով այդ տեղեկատվությունը պետք է տրամադրվի դեպոզիտարիայի կողմից, դեպոզիտարիան, այսպես ասած, ինքնավար, ինքնուրույն իրավաբանական անձ է, եւ իր կանոնակարգումների համաձայն, եթե չեմ սխալվում, 18000 դրամ մեկ տեղեկատվության տրամադրումն է։ Սա ավելորդ մեր կարծիքով ավելորդ ֆինանսական ռեսուրսի ծախս է կառավարիչի համար, այսինքն ստացվում է, որ դատարանները պետք է իրենք դիմեն եւ մենք այդ տեղեկատվությունից օգտվենք։ Ես կարծում եմ, որ ոչ թե պետք է լինի ստարտային կետ եւ ամեն ինչը հաշվի, բոլոր գործընթացները հաշվեն այդ ստարտային կետից, այլ շատ կարեւոր է, որպեսզի այդ գործընթացները իրար հաջորդող որպես գործընթացներ, մեկի սկիզբը պայմանավորված լինի մյուսի ավարտի հետ։ Ես հիմա հիմնավորեմ իմ ասածը, դա շատ կարևոր է մեր կարծիքով։ Այ օրինակ նախագծով իմ կարծիքով թերություններից մեկը նա է, որ պրակտիկայում, իրական կյանքում հաշվարկված չէ
թե կառավարիչը ինչպես պետք է ձեռք բերի փաստաթղթեր, գույքի մասին տեղեկություններ եւ այլն, այդ ինֆորմացիան ինչպես պետք է մշակի, օրենքի լեզվով դա կոչվում է ֆինանսական վերլուծություն, գույքագրում եւ այլն, եւ այս ամբողջ տեղեկատվությունը ինչպես պետք է վերացի հաջորդ փուլերը կազմի, ինչպես պետք է ձևավորի հաջորդ փուլերը կազմակերպելու համար։ Հիմա ստացվում է այսպես, պրակտիկայում պրակտիկան ցույց է տալիս, որ դեպքերի բազմաթիվ, նու կարելի ասել 50%-ում պարտատերերը, պարտապանները կառավարիչին չեն տրամադրում անհրաժեշտ եւ բավարար տեղեկատվություն իրենց գույքերի վերաբերյալ, ֆինանսական վիճակի վերլուծություն կատարելու համար անհրաժեշտ փաստաթղթեր եւ այլն։ Ստացվում է, որ ես օրենքով կարգավորած է հստակ, այս օրը էս ինչ, այն օրը այն ինչ, այն օրը այն ինչ, բայց ոչ մի հաշվի չի առել, իսկ ես ստանալու եմ արդյոք այդ տեղեկատվությունը, որպեսզի այդ աշխատանքը կազմակերպեմ։ Ինչպես կարող եմ ես օրինակ 35-օրյա ժամկետում կատարել, օրենքով ոնց որ ավելի կրճատելա, ֆինանսական վիճակի վերլուծություն, եթե ես չունեմ դրա համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Հիմա այսօր մենք էլի այդ խնդիրը ունենք, եւ ստիպված կառավարիչը ինչ անում, այսինքն կոնկրետ իմ դեպքում ես այդպես եմ անում, եթե ես չեմ ստացել այդ փաստաթղթերը եւ հարցումներն առել եմ դեռևս գույքի վերաբերյալ որևէ տեղեկացություն չունեմ, ստիպված օրենքի տառը պահելու համար կազմում եմ մի հատ ձևական փաստաթուղթ, որտեղ նշում եմ, որ քանի որ ես չեմ անունը դնում եմ ֆինանսական վիճակի վերլուծություն եւ քանի որ չեմ ստացել ֆինանսական փաստաթղթեր, հաշվապահական փաստաթղթեր, չունեմ ֆինանսական հոսքերի վերաբերյալ տեղեկատվություն, գույքի մասին եւ այլն, կազմում ենք մի հատ ձևական գույքագրման ակտ, մի հատ էլ ձևական ֆինվերլուծություն։ Այ իմ ամբողջ տրամաբանությունը նա է, որ օրինակ օրենքը կարգավոր էր հետեւյալ կերպ. Եթե ես չեմ ստացել այդ փաստաթղթերը, ապա պարտադիր չլինի, որպեսզի ես դիմեմ դատարանին, ասեմ հարգելի դատարան, խնդրում եմ ինձ ֆինանսական վերլուծություն կատարելու համար ժամկետները երկարաձգել եւ այլն, որովհետեւ բոլորը գիտեն, թե մենք ինչ պրոցեսների մեջով ենք անցնում։ Կամ օրինակ գույքագրումը։ Եթե ես գույքի վերաբերյալ դրված է այնպիսի սուղ ժամկետներ, որ օրինակ կառավարիչ նշանակելուց հետո ես կատարում եմ հարցումներ մոտավորապես 7-8 պետական մարմինների, որպեսզի գույքի վերաբերյալ տեղեկություն ստանամ, շատ հաճախ ոչ մի տեղեկություն չեմ ստանում, այսինքն գույք չկա, որովհետև դեպքերի որոշ մասում ուրեմն այդ գույքերը ոչ թե պարտապանի անունով գույքեր են, այլ երրորդ անձի կողմից հոգուտ պարտապանի պարտավորությունների կատարման նպատակով դրված գույքեր են։ Եվ այս պարագայում դու ուղակի հայտնաբերել այդ գույքերը չես կարող։ Եթե ես գույքագրուն դեռևս չեմ կատարել, միանշանակա, որ ես արժանահավատ ֆինանսական վերլուծություն դեռևս կատարել չեմ կարող։ Գույքագրուն, ֆինվերլուծություն, հայտարարության հրապարակում, սրանք իրար հաջորդող տրամաբանական հաջորդականություն ունեցող քայլեր են եւ մեկը մյուսով պետք է պայմանավորել։ Աճուրդների հայտարարում, գույքի գնահատում, աճուրդի հայտարարում, այս ամբողջ շղթան մեր կարծիքով օրենքում ճիշտ չի կանոնակարգված։ Մի քիչ ժամկետների ճիշտ տեղավորում, այո, որովհետեւ ես կարծում եմ, որ պետք է ընդհանրապես դաշտը, օրինակ փաստաբանների պալատ մուտք գործելու համար, կարծեք թե սիմվոլիկ գումար է այդ մուտքի վճարը, որը իմ կարծիքով ընդամենը կոմպենսացնում է փաստաթղթավորման կամ այդ մուտքի հետ կապված։ Ես կարծում եմ, որ նույնը պետք է լինի կառավարիչների ինստիտուտի պայմաններում, եւ բոլորը ազատ են մուտք գործելու ում գիտելիքները եւ փորձը կբավականացնի այդ աշխատանքը կատարելու համար։